Արմթայմս կետքում ագրում է, մարդի 31-ին երևանում վիճաբանություն ձեծ կորտուք է տեղի ունեցել։ Այս մասին գրում է շեմշան կետքումը։ Ժամը 14:25-ի սահմաններում ՀՀ ներքին գործերի նախարարության ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն է զանգահարել Երևանի բնակիչ 57-ամյա Դավիթ Գ-ն և հայտնել, որ ներքին Չարբախի գերեզմանատանը կռիվ է։ Այնուհետև ոստիկանությունը զանգահարել Անահիտ Գ-ն և հայտնել, որ Դավիթ Գ-ի ընտանիքի անդամները թույլ չեն տվել իր որդուն Սուրեն Գ-ին մուտ գործել գերեզմանատուն և նրանց միջև ծեծ կրտուք է տեղի ունեցել։ Աղբյուրի փոխանցմամբ ժամը 15:50-ի սահմաններում Աստղիկ բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ գանգուղեղային վնասված կախտորոշման բուժօգնության է դիմել Երևանի բնակիչ 32-ամյա Նարեկ Գ-ն, որը վնասվածքը ստացել է ներքին Չարբախի գերեզմանատանը ծեծի հետևանքով։ Ոստիկանները պարզել են, որ ներքին Չարբախի գերեզմանատանը Սուրեն Գ-ն կենցաղային հարցի շուրջ վիճաբանել է հորեղբոր Դավիթ Գ-ի և